է Արցախ աշխարհը։ Մեր հինավուրց հայրենիքի արևելյան կողմը, իր գյուղերով եւ քաղաքներով, լցեմ լեռներով եւ արագահոս գետերով, հուսական անտառներով, բերի դաշտերով եւ այգիներով։ Այստեղ հազարամյակներ շարունակ հնչել է հայոց խոսքը, ծաղկել մեր դպրությունը, արվեստը։ Հակառակ Արցախին պատահած բոլոր աղետներին, պատերազմներին եւ արհավիրքներին հայ մարդն այստեղ կարճացը մնացել իր հողից եւ հայրենի երկրամասի հանդեպ ունեցած սերն ու հարգանքը մշտապես ապացուցել է իր անհուն նվիրվածությամբ։ 1988 թվականի փետրվարի 29-ին, երբ Արցախն հայտարարեց Ադրբեջանի կազմից դուրս գալու իր որոշման մասին, իսկ 1991 թվականին Արցախն ի լուր աշխարհի հռչակեց իր անկախությունը, որի համար դեռ պետք է անցներ պատերազմի բովը։ 88-90 թվականների ընթացքում հայաթափվեցին Բաքուն, Կիրովաբադը, Մինգեչաուրը, Ղազախը, Թովուզը, Ֆիզուլին, Շուշին, Դաշկեսանի, Խանլարի եւ այլ շրջանների հայաբնակ վայրեր։ Նպատակը մեկն էր՝ ետ պահել Արցախահայությանը ազգային ազատագրական պայքարի ճանապարից։ 1991 թվականի ապրիլ-օգոստոս ամիսներին գործարկվեց օղակ Կոլցո կոչված գործողություն, որի նպատակն էր տեղի հայությանը վտարել իր հայրենի հողից։ Օղակ գործողության ընթացքում ավերակների վերածվեցին Հյուսիսային Արցախի Գետաշեն եւ Մարտունաշեն գյուղեր։ Բռնի տեղահանման ենթարկվեցին Հադրութի, Շուշիի, Շահումյանի շրջանի գյուղերի բնակիչներ։ Ստեղծված իրավիճակում մոսկովյան իշխանությունները լիովին սատարում էին Ադրբեջանի եւ Արցախահայությունը հույսը կարող էր դնել միայն իր վրա։ Անկամ Հայաստանը, լինելով սահմանակից լղինին, չէր կարող վերջինիս անհրաժեշտ ծավալով օգնություն ցույց տալ։ 1992 թվականի գարնանից սկսած Արցախյան գոյապայքարը թևակողվեց Նորքուր։ Ադրբեջանն անցավ բացահայտ ռազմական ագրեսիայի։ Արցախն ընդունեց մարտահրավեր։ Հայ ազատամարտիկը պատվով կատարեց իր գործը։ Արյան գնով ազատագրեցին իրենց հայրենիքի մի մասը եւ մեզ ավանդեցին այն 12000 քառակուսի կիլոմետր հայապատկան տարածքի պահպանությունը, որն այսօր ամրագրված է երկրորդ հայկական պետության՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությամբ։ Իսկ մեզ, ապրողներիս, թողեցին իրենց թափած արյան նկատմամբ դեռևս չհատուցված պարտքի առջև։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որ ստեղծվեց, դրա համար վճարվեց բավական թանկ գին։ Մոտ 6000 զոհ ունեցանք, և զինվորականներ, և խաղաղ բնակչությունից։ Ամառաշեն ճորակը շարժման կազմակերպիչ լինելով, 89 թվականի վերջին առաջին զենքերը ստացա դաշնակցական ընկերներից։ Այս զորակով մեր պաշտպանության գիզն է եղել։ Դվանլավ յոնը եղել, մենը ասել որ դուք պիտի էստերս գնաք, թող ձեյողը գնաք։ Ես հողը սաղ Ադրբեջանն է, կոնֆլիկտ եղել է միշտ։ Իրանց ամոնը գալիս է, իրանց էստե մի քանի տուն աղել թուրքի։ Գալիս է իրանց պահելու համար եփ, բայց մեր թերմանները էստեղ են, մեր պահակները մեկ է սպանեցին։ Մինակ մոգց կլալ, սաղ մեր շենն ա կողքանան օգնություն եկալ, վերասի մինակ մոգց կլալ տասոտա մարդունային օգնություն եկալ, ուշում, ես քարթա, քրունջա, կախոզա շեն ա ուխան, ամեն տղա սալան ուշում, պահալանք, ծորագը պահալանք։ Սաղ գծավ մարդունուց պրնադե, մջևսի, մջև հադրուտ, սաղ պենավ հարձակովան։ Նահանջելի հրաման ոնց որ լալա, քանի որ արդեն կասկածանք այս շրջապատման մեջ մտնելի, ամբողջ մարտակից յուղերը ժողովրդը դրանք այդ հրամանը լալա, բայց հրամանը չի կատարվել իհարկե, եւ մեր տղաների շնորհի, եւ մեր մարտակի հրամանատարի Արմենի շնորհի կապել ռացավալալ ես իմալս ես 20 բերում դիմանում, 10-ն դիմանում, ինքան դիմանում ու դիմացալ եք։ Այդ հրամանը մոտ մի 12-13 կիլոմետր պետի նահանջեինք, բայց ոչ մի պոստ գրասավչի գրավ է, ճիշտ է, զոհեր ենք տվավ, իրանք էլ չէ, շուտ շատ զոհ տվավ, բայց մի մարդ հրամատա տուշ չի եկավ։ Վեր մուկ գրեց հանանք մահակավ, սարած արմատորակ տուշ կյանք, մզ պաշպանինք, մենք լա պարկ զուծու, կազմած բանակնոնինք ուժեղ բանակնոնինք մեկ մեր մզ կպահինք կպահինք։
Mutali babalar incelerinden hep. O zaman böyle sanık Nakhçıvan'ım yarayız. Ben azalarda arayan bir sırası. O ağabey için kovaldı. Benim kevmen kim görsene. Meraz Boğarı Fethin görsene. Yugoslavya'yım. Katarite için manar mınır maseri bacanın için avun uzetsam bekna bağım için tığız. Çekhere Slovakları kesvetsin. Şat sirun. Mi jamel mege mege voz bana seçin tarber azgeri. Et vonç yegavun de normal bacanın için de çem bacanım. Et vonç abo iraz kareli ankahasaz, azatvaz. Bas meşçi kareli. Kosovo'nun Amerikan azatı mı? Bas hiç istipum Azerbaycan'ı bu es araba hiç bastı. Men kelim et nu ne davuk ne iş bes Abhazlerin na iş bes Osetlerin na zohrek tuvel et kan et da da angi ne ben teasen es kan hazar dolara şey gin şunu. En zaman ki kristek iz duman este çıkar ne lekar. Yesen mi muhogos başbanım. Yesen piti imanam. Ha teçe. Is this bitte hast du wurscht denn jetzt bitte wer bacht du wurscht wer bacht du wurscht auch mit Իսկ այսօր ահա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցությունների սեղանին 2007 թվականի նոյեմբերից ի վեր դրված են Մադրիդյան սկզբունքները, որոնց այսպես կոչված նորացված տարբերակը համաձայն ԱՄՆ, Ռուսաստանի Դաշնություն և Ֆրանսիայի նախագահների համատեղ հայտարարության հանձնարարականի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները ներկայացրել են Հայաստանի և Ադրբեջանի նախագահների։ Մադրիդյան սկզբունքները անընդունելի են, որովհետև դա ոչ հավասարակշռված փաստաթուղթ է։ Այսինքն, պահանջվում է հայերի կողմից զիջումներ, իսկ ադրբեջանական կողմը միայն խոստումներ է տալիս դրա դիմաց։ Այսինքն, եթե իրականացվեն այս սկզբունքները, հայերը պիտի Ղարաբաղի անվտանգության գոտուց հանեն զորքերը, պիտի ադրբեջանցիները վերադառնան Ղարաբաղ, եւ ինչ որ մի ժամանակ, հստակեցված չէ 5-10, 15 տարի հետո, պիտի լինի ազատ կամ արտահայտություն։ Ինչ վերաբերում է Մադրիդյան, իհարկե, այն Հայաստանի փաթաթված սկզբունքներին, իհարկե մեզ համար ընդունելի չեն, մեզ համար։ Առաջին մեր պահանջը Արցախի, պիտի ճանաչվի մեր հանրապետությունը, մեր կարգավիճակը, մենք պիտի ունենանք լայն սահման մեր Հայաստանի հետ, պիտի ունենանք անվտանգության երաշխիքներ, երբեք չենք լինել Ադրբեջանի կազմում, դա բացառված։ Առաջի ամենակարևոր հանգամանքը, չգիտես ինչու հայ ժողովրդի զիջման մաքսիմումը ճշտված է, իբրևս սկսվում։ Ու ճշտված չի Ադրբեջանի զիջման մակարդակը։ Սա առաջին խոցելի է դարձնում ամեն ինչ։ Որոնք են այդ այսպես կոչված սկզբունքները։ Լեռնային Ղարաբաղի շրջակա տարածքների վերադարձ Ադրբեջանի վերահսկողությանը։ Միջանկյալ կարգավիճակի տրամադրում Լեռնային Ղարաբաղին անվտանգության և ինքնակառավարման երաշխիքների ապահովման։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև միջանցքի բացում։ Անվտանգության միջազգային երաշխիքներ, ներառյալ խաղաղապահ գործողություններ։ Ապագայում Լեռնային Ղարաբաղի իրավական կարգավիճակի որոշում հիմնված իրավական պարտադիր կամաարտահայտման վրա։ Բոլոր ներքին տեղաշարժի ենթարկված անձանց և փախստականների վերադարձի իրավունք իրենց նախկին բնակության վայրերը։ Ահա այսպիսի սկզբունքներ, և մենք դա քննարկում ենք։ Ինչ է նշանակում ադրբեջանցների վերադարձ, ովքեր պիտի լինեն նրանք, քանի տասնյակ և 100,000 պիտի լինեն, որտեղ մենք գիտենք, որ արդեն Ադրբեջանը բավականին կեղծ անձնագրել, որտեղ իրենց ձեռքում է, քանի հատ ուզեն կգրեն կտան իրենց քաղաքացիներին, որ իբր Ղարաբաղում ծնված և մեծացած անձինք են, և կփոխեն ժողովրդագրական պատկերը, հետևաբար տեղի կունենա կեղծ, եթե ամինչևիս քանդակվելն է։ Այնպես որ ես կարծում եմ, հայերի համար միակ ընդունելի տարբերակն է պահպանել այս վիճակը, որովհետև սա մեկ ամբողջություն է, պաշտպանական համակարգ է, տնտեսական համակարգ է, և Մադրիդյան սկզբունքները որևէ այդ խոստումներից բացի այն կողմ չեն անցնում։ Բնականաբար ամենամեծ վեճը Ղարաբաղի կարգավիճակի շուրջ է, որը ենթադրում է ապագայում, անորոշ ապագայում, Լեռնային Ղարաբաղին խոստանում են քվեարկության ինչ-որ մի ձև, դա կլինի ռեֆերենդում, պլեբիսցիտ կամ ժողովրդական քվեարկություն, վերջերս օգտագործում են կամ արտահայտություն ձևը,
Եվ դրա դիմաց հայկական կողմը, եթե ավելի հասկանալի լեզվով ասեմ, պիտի հետ տա մոտավորապես երկու անգամ ավելի տարածք, քան է, քան էր նախկին լղիմը. 1994 թվականի գարնանը ռազմական գործողությունների արդյունքում տված մարդկային մեծ զոհերը, Ադրբեջանի համար տարածքային անընդհատ կորուստները Ադրբեջանում հասունացրել էին ներքաղաքական ճգնաժամ, ինչը ստիպեց վերջինին ընդունել կրակի դադարեցման Ռուսաստանի առաջարկը. 1994 թվականի մայիսի 5-ին Բիշկեկում Ադրբեջանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի խորհրդարանների ղեկավարները ստորագրեցին կրակը դադարեցնելու վերաբերյալ արձանագրությունը։ 1994 թվականի մայիսի 12-ին ուղիղ կեսգիշերին Արցախյան ռազմաճակատում հաստատվեց հրադադար, որի արդյունքում Արցախի հարավում վերածվեց ճակատային գիծը։ Այստեղ Արցախը դարձավ սահմանակից Իրանին, հյուսիսում ճակատային գիծն անցնում էր Մռավի լեռնաշարը, իսկ արևելքում այն ձգվում էր Մռավից մինչև Արաքս։ Дело в том, что в 1994 году, когда Азербайджан просил, умолял, во всей станции просили письмо, чтобы просьба от президента и кончая там министра обороны о прекращении боевых действий, наши едут в Бишкек и подписывают договор, который, ну, так скажем, заложило неправильный фундамент вот этих всего переговорного процесса. И в этом бишкекском договоре о выводе войск идет разговор. И теперь, если любой смотрим, вот, допустим, мадридский, если мы смотрим первый пункт, то в первом пункте говорится, что надо, значит, в общем-то, выводы вооруженных сил Армении и Нагорного Карабаха всех оккупированных территорий. Как это можно понять? Вывод и оккупированные территории. 1921 թվականի հուլիսի 5-ին Հակառակ Հայաստանի և Ղարաբաղի հայության կամքի բոլշևիկյան կուսակցական մարմնի Կովկասյան բյուրոյի հայտնի որոշմամբ Արցախը մաս կազմեց խորհրդային Ադրբեջանի։ 1923 թվականին Արցախի լեռնային մի հատվածի տարածքում կազմավորվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ 4400 կիլոմետր քառակուսի տարածքի վրա ինքնավարություն տրվեց տեղի բնիկ հայությանը։ Եթե լավ մասին պատմությունը իմանան, որ Թուրքիա այստեղ երբեք իսկական բնակիչներ չեն կոչվել, այստեղ կոչվել են մեզ համար նրանք տավարազներ, և մենք ընդհանրապես մեր գյուղը չի թույլատրել նրանց գյուղում տուն կառուցել, բազմաթիվ անգամ դիմել են, նույնիսկ կոմունիստներ, հին կոմունիստներ դիմ են գրել ՑԿ և այլ 30 երեխա կա ֆերմաներում առանց կրտվելու, որ դպրոց բաց, մեր դպրոցի կից ադրբեջական դպրոց, մենք չենք թողել։ Ասել են, այդ երեխաները մեր գյուղում չեն, ես գյուղերում ապրում, հովիվներն են մենակ մեր գյուղում ապրում, նրանց կրթելու մենք կարիք չունենք, մենք չոբաններին թող չոբան չունենք, չենք թողել, մեր գյուղում դպրոց բաց են։ Դաշպլավի պատմությունը չի եղել, որ դպրոց բացեցին, 5 տարից հետո պահանջեցին ուսմասվար իրենց, որ աշակերտները գերազանցեցին արդեն չափով, 10 տարից հետո դիրեկտորն էլ իրենց ադրբեջանցի նշանակեցին, որտեղ մեծամասնություն կազմեցին և գյուղը դարավ համարյա թուրքական գյուղ, անունը Դաշպլավ։ Թուրքը միշտ դիվանագետ ալա, եկալ անստաղ, կավաս, հուծուվա տելուզիները շատ Թուրքը այդ բերեգավորը ենքիր, եթե ծեղասպանություն նա ունթունում չի, մի ազգ, որ կոտորալա, չէ, թա ինչ որ ճամապար է պեսը, ես մեր չերը Թուրքը եմ եկալ, թե երը Սոչիա գծագիր տվալա, եկալ չերը Էրզուրում, Ղարս, այդ ճամապարավ, 170 կիլոմետր, հայկական հողավոր, եկալ Ախալցխայավ, դի մտալ, Վրաստան չլի դա կոչում, դել Ախալցխանան, չէ Հայաստան, Ու դի մտա եկալ, ավել է ասես գատը չղեիք, բխերը պատմություն հանի, թո միսե մարը, մի քանի ոկի, մի տաս, մի հայր, ոչ մի, էլ գատը չղեիք, թա ավելի պատլավք, էր ինչ եմ իչ, որսյան, տուրցեմ գրանեցին, սամար է պերը, գյուրաբատը երոնիք, չես գրաղ ավելի, բխերը տեղկանի, թա գատը չղեիք, ես գոլի իրա ծեղ սամաստակի, Դագստանի հետ, թա ավելի եմ չի։ Ինքը հենց Ալիևը, որ այդքան խոսում այդ մասին, նա չի կարող, չի պատկերացնում դա, հնարավոր չի։ Թուրքը տեսել է մեր կռիվը, մեր երեխ նկատմամբ
Katarız gortosunda. Na yerpek çi bir adam işte. Suta. Anlar. Yeten rank bir adam mı? Peki ama meki tikun kum mihat xaser zimur kanatını ortspana. Ya peki hoger tak çi olur adam. Bacı çi bir ya hoger tak. Bu hatta Gülistan olay, Kitaşın olay. Tutalık peki yet tabaçı. Bu hatta hoger bu peki tuvalı çi değil. Bakın şimdi. Lap var kare beni kavartalı nasıl kavu vurtini çi. Nasıl kaptalı vurdu, aşkı stresime kurçak yapın da. Da hoca yetalı da. Karoyles muhakkı hoca uçakam et karavar için o. Sepakal hoca onu da çabaç hani. Bir gün sündü verdi adım yücelik. Bas bir hoca tora da tam. Da nara var peç. Hadi var hoca da kaşı var karabak sakız hani. Kişi. Dur otala kalın de gümşü talabıyla ama bir çarpıydın tam sonra ortaya kutorayım. Yankabiz. Tavilla problemi kulusuyordu. Çabuk orta hoğuktular. Hoğuş kan erim tapas burada iş abi misal. Siz daha tirak madaksa desat talem nahaştam çaşı. Daşı karam siz nahaştam. Vırdık iş kan erim kabırtanız. Canabayın uğatiri rımba gözümür. Իսկ ինքը բան չէ խոսում, աշկեր արդյունքոտ մեզ տարը հասցրեց ժողովրդին, հայրս մայրս մեկ էլ փոքր եղբայրս մազին Ղարաբաղ, տատիկս մազել է գյուղում, ինքը գյուղը դուրս չի եկել, Պապանյան տված եղել նագան իստալետ, մազել է գյուղում, ինքը ասել է ես պիտի հաց թխեմ, ուտերիք ապահովեմ, որտեղ երեք տղա ունեմ կռվում, չի իմացի ում ինչ պետք գա, գրադը խփում է, Papa mahanı, mamam bas bir avur buma, fukur akbez bir avur buma. İm yeri hangi basın Türk ova, Azeyin ova, İm bu. Horus ova spanel, Kopapin ova spanel. Da anlayın bana bu Türk bana gibi mer Garabağ'ı hovalı. Park asumenk, utumenk çorhaz. Zorov stekhsumenk entanenk. Asin kız haytatumenk iş var. İç var mi karavuzun, okta gözüm mezamara. Baz mer amanamez haftanakı naye var. Մեր հերոսները, մեր զոհվածները, մեր կրվողները, մեր ինչ որ նոմա ներդրումները Ղարաբաղ համար արել են այն, որ մի երեխային ունի ապագա։ ...1923 թվականից սկսած մինչև ազգային ազատագրական պայքարի սկիզբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայ բնակչության աճը կազմում էր ընդամենը 20%։ Մինչդեռ ադրբեջանցիների թվականակն ավելացել էր 300%-ով։ Գողը վախենում էր, որ տերն իրեն հաշիվ է ներկայացնելու, հետ է պահանջելու իրենից գողացվածը և դրա վախից ձգտում էր օր առաջ ազատվել տիրոջ ներկայությունից, զրկել վերջինիս պահանջ ներկայացնելու հնարավորությունից։ Չի բացառվում նաև, որ եթե չկործան վեր խորհրդային միությունը, ապա այսօր հայաթափված կլիներ նաև Հայոց Արցախը։ Այն ինչ որ տեղի ունեցել այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ստեղծում, տարածքների կտրատում, 10 ստալինյան վարչատարածքային բաժանում է։ Ինչու մենք պիտի վերականգնենք ստալինյան սկզբունքները հարավային Կովկասում։ Եթե այդպես է, նույն Եվրոպան թող վերականգնեն ստալինյան սկզբունքները, թող ամբողջ արևելյան Եվրոպան նորից վերադարձնեն ռուսների գերիշխանությունը, Գերմանիան երկու մասի բաժանեն եւ այլն։ Շատ տարօրինակ է այս երկակի ստանդարտների կիրառումը։ Հիմնական խնդիրը այսօր, որ մեր բոլորի առաջ կանգնել է, նույն իշխանության առաջ, այն է, որ կարողանալ այդ նշաձողը, թե մենք ինչ ստիճումների ենք պատրաստ, որն է այդ սահմանը, դա ճիշտ տեղում դնել։ Եթե դա ճիշտ տեղում չի լինում, ես կարծում եմ, որ դա մեզ սխալ ճանապարհով կտանի։ Նախկինում համաձայնություն չի եղել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որովհետեւ այն նշաձողը, որ մենք դրել էինք, Ադրբեջանին անընդունելի էր։ Նրանց նշածողը մեզ անընդունելի էր և մենք ընդհանուր եզրեր չունեինք։ Հիմքում միատ շատ կարևոր հարց է ընկած։ Ամբողջի հիմքում ընկած է Ղարաբաղը Ադրբեջանի կազմի մեջ է, թե Ադրբեջանի կազմի մեջ չէ, դա է հարցը դրված։ Ղարաբաղը Ադրբեջանի կազմի մեջ լինել չի կարող և Ադրբեջանը դա պետք է գիտակցի։ Եթե ինքը դա չի գիտակցում, ցանկացած այս բանակցությունները լինելու են անարդյունավետ։ Եթե հիմքում դնում ենք
որ մեր պայքարը լղիմի համար էր եւ այդ առումով ենք մտնում ես կարծում եմ որ մենք սխալ ուղի ենք գնում սխալ ուղիով ենք գնում առաջ իսկ եթե խնդիրը դնում ենք որ մեր պայքարը Ղարաբաղի համար էր եւ Ղարաբաղ Ադրբեջանի սահմանը պետք է ճշտվի այն սկզբունքով որ հարկվի պատմական իրավունքը որ հարկվի տնտեսական կենսունակության կարելիությունը եւ հարկվի երկրի նաեւ անվտանգությունը անվտանգության սկզբունքը այս առումով կարծում եմ որ մենք ճիշտ ճանապարհով կետանք առաջ Մադրիդյան սկզբունքերին համաձայնելն այսօր նշանակում է որ Հայաստանը առաջին համաձայնում է իրեն վերագրվող ագրեսոր որակմանը երկրորդ Ժխտում է այն փաստը, որ Արցախի ժողովուրդն արդեն իսկ ինքնորոշվել է եւ ձևավորել օրինական ընտրված իշխանություն։ Երրորդ, համաձայն է տարածաշրջանում օտար զինուժի տեղակայմանը։ Չորրորդ, չի ընդունում, որ Ադրբեջանի տարածքում հայ ազգաբանակչության նկատմամբ ադրբեջանական իշխանությունների կողմից իրականացրած բռնի գործողությունները ոչ այլ ինչ էին, քան էթնիկ զտումներ ու ցեղասպանության գործողություններ, եւ որ դրա համար Ադրբեջանը պետք է պատասխանատվություն կրի համաձայն միջազգային իրավունքի։ Եվ հինգերորդ, պատրաստ է ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության դրույթները ոտնահարող գործողությունների իրավազորությունը։ Քաղաքականությունը գնում այնպես, որ մեզ հաստորացնում ու մենք կուլ ենք տալիս։ Դրա համար էլ քանի խորանում է, քանի մեր համար վատ է դառնում։ Եթե մենք այդ ստորացումը ու կուլ չտանք ու մեզ որպես ազգ նորմալ ազգ պահենք, մեր արժանապատվությունը պահենք, նման մադրիդյան պրինցիպներ չեն լինի։ Մադրիդյան սկզբունքների սկզբանը պետք է ասեմ, որ չեմ բխում ոչ միայն Ղարաբաղի, այլ ամբողջ հայ ժողովրդի շահերից այն սկզբունքները, ինչ որ առաջադրվում եւ շարադրվում է այդ առաջարկող փաթեթի մեջ, լինի դա ամբողջական փաթեթ, լինի դա գետարտ, չի բխում մեր ժողովրդի եւ մեր ազգային շահերից։ Ներս ամեցիք։ Ընտրեմ։ Ես իմ տունն եմ։ Ու ինձ ձերքով կառուցած տուն է, հա։ Էս բոլորը ինչ տեսնում եք, սաղ իմ ձերքով տնկած է։ Սաղ իմն է։ Ու սա իմ հողն է։ Ես ելել եմ մեր ձորակի հրամանատարը, այսինքն հադրութի այս ձորակի հրամանատարը, որը հանձնարարությունն ուներ պաշտպանել Մելիքաշենից միջև Խուրհադ սահմանը, որը կազմում էր հադրութի մուտքը։ Այսինքն Մելիքաշեն, Այգեստան, Խուրհադ այդ զոնան է։ Ինչ նո երկուսի սկզբներին հունվարի սկզբներին Թուրքիայի մեծ օժերով հարձակվում Այգեստանի իրա եւ իմ գուարդակը կանգնելով այդ սեպի նման բանի մեջ դիրքերում մարտական դիրքերում պահալենք ու հետ ենք տվալ Տոնը էլ ռեմոնտը կանում կամաց ընկինա հարմարցանում եք միզետ է Ես ամեն վարպետ Ռուսլանն է, մեր հին մարտական ընկերներից է, շատ լավ վարպետ է եւ ձեր ամեն ինչ շել շնորհակալությամբ, անա էս տասնցա կտրլական սեքսը, ծախսեն ռաջան Ռուսլան։ Ես զինվորական եմ, բնավորությամբ զինվորական եմ, այլ դա մեր տան կարող եք եւ զինվորական ամեն ինչ տեսնակ, եւ շորեր, եւ բինոկլ ընդդեմ եւ խանչալ ու կարի ռիսկ անեք այն տանուսի օրան եք ամեն իզնից 100 մետր կամ 2 կիլոմետր քաշ ապրի դիպեն չկա համել այդ հող տվող իզնից պետք է հարցնի որտեղ այդ հողերի ազատագրման մեջ 0.1% նումով ունեմ ես իզնից պետք է հարցնին ես համաձայն եմ կարան թե համաձայն չեմ այսօր աշխարհը կարող է շատ են խոսել հետո ինչ խոսում է խոսել քո խոսի այս օզոն տոնը ավելի մեծացնի բայ երեխա պետք է փսակենք Ասես դի մտցնականում տեսին իրա բալկոնը մտցնականում հարսանիկ միդիանի քեֆեր միդիանի ուրախություններ միդիանի պահինչ Բայ իհարկե եթե հանկարծ Ջաբրայլը տվեցենք Ֆիզուլին տվեցենք Աղդամը տվեցենք սղած միդի լրիվ քոչինգ ասենքին ինչա նշանակում այդ դեպքում մուկ ինիլավ հաղթող ժողովուրդ հաղթանակի հասած մուկ պիտի կատարին քյուրյանց ասածը չէ այսօր թե ուրակ մեզ հետ մսլհաթանին դուք ինչի կոզում Ղարաբաղցիներ
հինչ կոզում։ Մոքել ուզում ենք վեր այն հինչ օնի քալամի պենել ավելացնին։ Ու կար էտի ռիսկ անել։ Եվ այն հազարավոր մարդիկ, որոնք սպանվալ են ստեղ։ Տրանց ընտանիքները հուս պիտի պատասխան տա ինքը։ Էդ ինչ տղա մարդ պիտի լինի, որ ստարագրել է թողերը ետ տա։ Ինչա նշանակում բերենք ռեֆերենդում անենք 15 տարի հետո։ Ինչա նշանակում է։ Ասենք 15-20 տարի հետո պինիստը թորքեր ավլացնին, հետո ռեֆերենդում անենք։ Այսօր ես ոնց պիտի պատասխան տամ իմ տղա այսօր 2 ամիս առաջա բանակը զորացրվալ եկալ առաջի դիրքից։ Ասեմ գիտեմ ոչ ինչ կա։ Վերտունդը այնպես լա դիրքերը վնկած աստա մեր հողերի չի ետ տա։ Գիտիքինիկ մու ֆիզիոթերապիա սարին պոստ պահին կամ էլ չպահին։ Պատերյան սկսելուց էլ մի քիչ էլ ավելանալու ա մեր երկրի տարածքը։ Հասնելու ենք մինչև Քյուրարաքսի հատման կետը, Կիրովաբադ դարդա, Շամխոր մինչև Շամախի մի քիչ հեռու ա։ Այստեղ հասակ մերին այնելու։ Այսօր Ադրբեջանի նախագահը Ղարաբաղյան հակամարտության շուրջ վարվող բանակցային գործընթացին զուգահեռ հնչեցնում է ռազմատենչ հայտարարություններ, հավաստիացնելով ադրբեջանական հասարակությանը, որ ցանկացած ժամանակ կարող է զենքի միջոցով լուծել Ղարաբաղի հետ ունեցած իր հաշիվները։ Այսօր մեր դերացումներից մեկը այն է, որ մենք adekvat չենք արձագանքում նույնիսկ Ադրբեջանի հայտարարություններին։ Իհարկե, միշտ պետք չէ այսպես հակասդել այդ դերում հայտնվել, նաև պետք է նախաձեռնող լինել, բայց մենք նույնիսկ այսօր Ադրբեջանի խոսքի ոդնցկություններին չենք արձագանքում, եւ դա աղավաղված, ես կարծում եմ, դպավորություն է թողնում եւ մեր հասարակության մոտ, եւ միջազգային հանրության մոտ։ Այսօր այստեղ գործընթացը առավել արդյունավետ դարձնելու համար մենք պետք է զուգահեռաբար կարողանանք անընդհատ մեր նպատակները, մեր նշածողը, մեր առաջ դրված խնդիրները առավել հրապարակային դարձնենք, որպեսզի կարողանանք adekvat եւ համապատասխան այսպես ոտք գցել այն հայտարարություններին, որը արվում է ադրբեջանական կողմից։ Արցախի դուրս մղումը ադրբեջանական դիվանագիտության շատ լուրջ առաջ խաղացումներ եւ նրանք իրենց մարտա մոտեցումները կարողացան ավելի այսպես մարտական ոճով կյանքի կոչել։ Հայկական կողմերը դրան որևէ բան չկարողացան հակադարձել եւ ըստ էության նույն վիճակում են նաեւ այսօր։ Մադրիդյան սկզբունքները նույնպես այս դուրս մղման մեզ համար բացասական արդյունքներից մեկն է, որտեվ Արցախի բանակցային սեղանի շուրջ չգտնվելը նպաստում է նրան, որ խեղաթյուրվի ըստ էության հակամարտության բուն կոնֆիգուրացիան։ ՀԱ 1992 թվականի մարտի 24-ին Հելսինկիում ԵԱՀԿ-ն որոշում է կայացնում Լեռնային Ղարաբաղի հարցով կոնֆերանս գումարել Մինսկում։ Ավելի ուշ ԵԱՀԿ-ն հիմնում է նաև Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտը։ Հենց այս ժամանակահատվածում է, որ հայկական զինված ուժերի ողջ արցախայության մարտական հաջողությունները հիմք ծառայեցին միջազգային կառույցների եւ միջնորդների համար կեղծելու հակամարտության ամբողջական ժամանակագրությունը, խնդիրը հանգեցնելով ոչ պատերազմական իրավիճակի վերականգնման անհրաժեշտությանը, բայց միայն ադրբեջանական շահերի համատեքստում։ Վերջին 10 տարում Ղարաբաղից մեր մի կարծիք է հնչել։ Առանց ԼՂՀ մասնակցության բանակցային գործընթացը չի կարող արդյունավետ լինել։ Թութակի պես 10 տարի կրկնում այս կարծիքը։ Իմիջիայլ ուշադրություն դարձրեք, սա կարծիք չէ, սա դիրքորոշում չէ բացարձակապես, սա ընդհանրը վերաբերմունք է ընդհացակարգային հարցի, պրոցեդուրային հարցի, այսինքն որ Ղարաբաղը մասնակցի կամ չմասնակցի, այսինքն սա կարծիք չէ մադրիդյան սկզբունքների մասին, սա դիրքորոշում չէ տարածքները հանձնել չհանձնելու, փախստականները վերադարձնել չվերադարձնելու, Ղարաբաղի կարգավիճակը որոշել չորոշելու, չէ, 10 տարի անցած մեր նախագահները, մեր իշխանությունը միայն դա է ասում, ընդ որն է ամենազավեշտալին, այս հայտարարությունները 10 տարի շարունակ չեն խանգարում բանակցային գործընթացին։ Ընդ որում, եւ ասողները գիտեն, որ նման հայտարարությունները չեն խանգարում բանակցային գործընթացին, եւ լսողները գիտեն, որ նման հայտարարությունները չեն խանգարում բանակցային գործընթացին։ Ակնհայտ է, որ եթե Արցախը ենթարկվելով Ադրբեջանի ռազմական ճնշմանը ընկրկեր,
պարտություն կրեր եւ հայաթափվեր, ապա միջազգային կազմակերպությունների ու հզոր պետությունների շրջանում չէր գտնվի մեկը, որը ինչ որ ձևով գործուն կերպով դրան խոչընդոտեր։ Լավագույն դեպքում մեծ ճանասիրությամբ հայաթափ Արցախի մասին լացակումած եւ ոգեղեն մահախոսականներ հնչեցներ։ Չեղավ, չստացվեց։ Այդ դրա համար էլ պետք է պատասխանատվության ենթարկվի։ Պատասխանատվության պետք է ենթարկվի այն բանի համար, որ մարդկային ուժի, ռազմական տեխնիկայի եւ զինամթերքի քանակով իրեն 3-ից 5 անգամ գերազանցող Ադրբեջանին ծնկի իջեցրեց։ Ռազմիդաշտում կարողացավ դիմակայել եւ ռուս-ուկրաինացի վարսկաններին եւ 2500 աֆղան մոջահեդներին եւ չեչեն գրոհայիններին։ Սեփական օդուժը չունենալով մեծագույն կորուստներ հասցրեց հակառակորդի օդուժին։ Ադրբեջանի կամքով իրեն թողնված փոքրիկ հողակտորը հակառակորդին հասնելու փոխարեն ազատագրեց անիրավի իրենից խլված տարածքների մի մասը։ Ինչու Ադրբեջանը չի հասնում համաձայն միջան։ Ինչու Ադրբեջանը Փանաշյան սեղանի շուրջ չի ճիկ-ճիկ կորսատրում հասնել լուծումի։ Որտեղ Ադրբեջանի հույսը պատերազմն է։ Ադրբեջանը հույսը դրել է իր նավթային ռեսուրսի վրա, որ կարողանա դրանով այնքան հզորություն ձեռբերի, որ կարողանա զենքով տիրանա այն ինչին, որ կարծում է իր հենը։ Եվ քանի դեռ այսպես է հարցը, բանակցությունների ընթացքը միայն ժամանակի հնարավորություն է ընձեռում Ադրբեջանից։ Քանի դեռ Ադրբեջանը շարունակում է ռազմական պրոպագանդան, քանի դեռ Ադրբեջանը իր ուղեղում եւ սրտում չի համակերպվել, որ հայ ժողովրդի հետ պիտի ապրի խաղաղ, ցանկացած պահի այդ վտանգը կա։ Եվ այդ իմաստով իհարկե, որքան մենք տարածներ հետ տանք, ոչ թե այնքան կմոտենանք խաղաղությանը, այլ այնքան մեր եւ ադրբեջանցիների միջև մեզ բաժանող այդ պատը ավելի կմոտենա։ Քանի դեռ ադրբեջանական կողմը իր մտքից չի հանել այդ գաղափարը, որ պետք է հայերի գլուխը ջարդի, ինչպես 2004 թվականի միառիթով ասաց նախագահ Իլհամ Ալիևը, ցանկացած պահի վտանգ կա, որ պատերազմը տարածներ հետ տալով մենք ավելի կմոտենանք պատերազմին։ Միգուցե մեր սերունդը չի տեսնի, բայց մենք չենք տեսնի, բայց եկող սերունդները կարող է դա տեսնել։ Այս պայմաններում որևիցե զիջումները, որևիցե ոչ մի օգուտ չեն բերելու։ Որտեվ եթե ինքը ասում է, որ 100% ամեն գնով Ղարաբաղը լինելու է իմս, եւ եթե պետք է այս պատերազմով եմ վերցնելու, ցանկացած զիջումը ավելացնում է իր պլացդարմը այդ հնարավորությունն իրականացնելու։ Զիջումները ինչ են տալու մեզ Հայաստանից, ես չեմ հասկանում։ Ասենք դե մի բան էլ զիջեցիր, օգուտը որն է։ Եթե ինքը շարունակելու է դրանից հետո պնդել, որ ինքը պատերազմով միևնույնը Ղարաբաղը վերցնելու է, ինչն է, ինչ օգուտ ունի։ Մոնտերիսկի принципը вооружение, да, написано, чтобы не дальнейшей гонки не было. А посмотрите, с какой темп после этих мондерских принципов вооружается Азербайджан. А где мировая общественность? Где вот эти люди, которые, ну, вот эти мадридские принципы? Где Россия, где Америка, где ЕС, где Турция? Ադրբեջանի հիմնական դրամական երկամուտների 90% եւ ավել գալիս է նավթի եւ գազի արտահանումից։ Իսկ բոլորի համար պարզ է, որ եթե պատերազմը վերսկսում, ուրեմն առաջին ժամերի ընթացքում այդ ամբողջ կառույցը, խողովակաշարը եւ ամեն ինչ հոդս է ցնդում։ Որովհետեւ որևէ մեկը չպետք է սպասի, որ այդ Ադրբեջանը ծախի դրա այդ փողով շարունակի զենք առնել։ Հետևաբար արևմուտքին բոլորովին ձեռնատու չի այդ միլիարդները, որ դրել են կառուցելու համար այդ խողովակաշարերը, եւ դեռ դրամը չեն իեց ստացել ամբողջությամբ, պարզապես ավիրվի եւ ոչնչանա։ Որտե կորույս մոր վիշտը ոչնչով չես փարատի։ Հայրենի հողի գոյությամբ է, որ իմաստավորվում է այս մայրերի կյանքը։ Հողի, որը ներծծված է իմացյալ մահով այստեղ գլուխը դրած իրենց երիտասարդ զավակների արյամբ։ Նրանց որդիները պաշտպանեցին եւ ազատագրեցին հայրենի հողն իրենց կյանքով, իսկ մենք այսօր դրանք պատրաստվում ենք տալ թղթով։ Շուշի ազատագրման ժամանակ այստեղ ազդողվել փոքր հորադիզում 2 տղասիլ 24 տարեկան զոհվեցին նույն ճակատագրով, նույն տարիքով։ Առաջին պետք է հարցնեն Ղարաբաղցիներից, ովքեր կորուստ են տվել նրանցից։ Մեր երեխեք արյուն են թափել, մեր երեխաների արյան գնով այդ հողերը վերցրել են, ինչպես կարողան նույն հողը տալ թուրքերին։
Եթե այդ բանը լինի, ուրեմն ես պիտի ինքնասպանություն գործեմ։ Եթե իրանք համաձայնվեն, այդ նորից փախստականել են գան, բան ես չեմ կարող ապրել իրանց հետ։ Բոլոր ինչքան զտողված տնողնեկա, հավաք է նրանց սրտան հրծել է։ Ես խնդրում բոլոր ղեկավարներին այդ հարցը վճռին, հեռացնին այդ գրբարը, այդ հողերը տալ բարը, հեռացնին։ Բա մեր խոխենքի քեցալն Ենն հողում մեյտերն ավեր այսքան խոխ ենք նիզա շտոլը հանդի գտորալ ինքինը մինգել հողեր նոր յորոնի թող այդ երկալա ցողը պահին հատը այդ արյունա հողը այդ պահին վեշ թա մինգել հողը էլ հատան մենes կի խոմբը այդ որոշումը պիտի կայացնի Ղարաբաղի ժողովուրդ հետ միասի Ղարաբաղի բնակչությունը պիտի համաձայնվի, եթե չհամաձայնվի, ինչպիսի որոշումն կարող ընդունի։ Ժողովուրդը համաձայնեն այդ հողերը հետ դարձնել, թե չէ, ընդհանրապես այրան գնով վերծրած հողերը երբեք չեն վերադարձնում։ Ինչ գնով էլ ուզում է լինի, նորից պատերազմը թող լինի, Աստված ոչ անի լինի, եթե լինի էլ չենք տա։ Էլի մնացածները թող քինան զոհվեն, բայց չենք տա։ Չէ, ես դա չեմ պատկերացնում։ Չեմ պատկերացնում երբեք։ Նորից Թուրքը գա, Շուշի ապրի, Աղդամ ապրի, Լաչին ապրի, եպա մենք ստեղ ինչ ենք ապրում էլ։ Թուրքիայի սահմանը բնյալին ելում է, ես դեմ մնայումս թա ինչա։ Ասամ գալ հարկավերա ժողովրած, մենք ասենք դեմք է սահմանը բնյալինս, ես ուզում էլ չէ։ Նի ինտերնելակա, կիլականում լող է հանորից, նի տյարնան, Հայաստան, Ղարաբաղ, էլ է հեմեն բնյալ ինտերնելակա։ Ես ասում եմ մեր Սերժը ինչ մտկավա, ինչ խելքավա այդ գործը փռնում։ Դուզը մայ ասում, էլ է գելովը նետարան հեման ճաղացը հեման ճղասպանը տրնելականի երա հարկավեր։ Մեր հերոսների մայրերն այսօր հանդես են գալիս հայտարարություններով, խոհեմ են նրանք ու քաչ, զուսպ են ու հուսահատ։ Բայց մի բան ակնհայտ է, պատրաստ են, ինչպես հարազատ զավակի համար, պայքարել հայրենի հողի համար։ Պատերազմ չսկսել է որպես փողզիչում, կարող է ներկայացնել հաղթանակած հայկական կողմը և ոչ Ադրբեջանը։ Գտնում են մեր զոհված հերոսների մայրերը և պահանջում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը վերադարձնել բանակցային սեղանի շուրջ։ Նրանց արած հայտարարությունները ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, փախստականների վերադարձ, խաղար ուժերի տեղաբախշում, սա ինչ ա կոչում, մենք չենք հասկանում։ Մենք ապրել ենք Ադրբեջանի հետ 70 տարի, տեսել ենք ինչ ա կատարվում, 23 թվականին Ղարաբաղը և Նախճիվանը նվիրել են առանց մեր կարծիքի իմանալու։ Ինչ է մտածում մեր դիվանագետներին, իհարկե հասկանալի է, մեզ դերությունները բոլոր իրանց շահերն են պաշտպանում։ Ով խոսում է Ղարաբաղի հարցն ալուսում, բայց ժողովրդի կարծիքը չի հարցնում, Ղարաբաղի հարցը պիտի լուծի մեր ժողովրդի կողմից ընտրված նախագահի ներկայությամբ, մեր ժողովրդի ներկայությամբ, տեսնեն ժողովուրդը համաձայն է հողերի հետ տալու համար, նրանց հետո խոսեն, բայց մեզ ոչ մեկի մարդի տեղ չի դնում, իբրև մեր հարցն ալուծում, սա ոնց կարելի է դատել, դե հիմա թող յուրաքանչյուր ազգը մտածի, ես մի անգամ էլ ժղայնացի ասա, Մեյթու Բրազյան հայրենիք չունի, նա չի մտածում հայրենիքը ոնց են պաշտպանում, նա չի մտածի իրան հայրենիքի համար, ես ոնց կարող, ես տղաները արյունը ուրե պիտի կորչի, թե նորից ադրբեջանցին պիտի գա այստեղ ապրի, 500,000 հայ է բռնագաղթել, նրանց համար էլ պիտի մտածեն, ոնց կարելի է, կարող է պատահի այսօր Կրկշյանը, որ ամբողջը կեսը թուրքերին, հրետակոծում, ռմբակոծում են, կամ Շուշիի թուրքեր ռմբակոծում են, մերը բելու քյոսյալները, ես մնացած տարածքից ամբողջ օր օղակի պես հրետակոծում, ռմբակոծում, օրա եղել Ստեփանակերտում 70 մարդ ա զոհվել, այն ժամանակ ուր են եղել այդ մեծ դերությունները, մեզ մոռացել էին, որ մենակ էստեղ, էլի շնորհի մեր ամբողջ հայ ժողովրդի, մեր բռնցքի, որ կարողացենք բռնցկել և ազատագրել այս հողերը։ Իրեն պարտադրված պատերազմին հայ ժողովուրդը մասնակցեց համազգային ընդգրկումով։ Շուրջ 3,500 հայորդիներ Արցախից և 3,000 Հայաստանից ու Սփյուռքից իրենց արյան գնով ազատագրեցին հայ Արցախ աշխարհի մի մասը, ցուցաբերելով հայ անատիկ հաջությունը, անznազողությունն ու պատրաստականությունը։ Նրանք, ովքեր մտադիր են զիջել այդ տարածքները, թող դրանցից քամեն զատեն մեր զավակների արյունը։ Մեր զավակների արյունը ուրիշին տալու իրավունք չունենք։ Այսպիսին է նրանց վերջին խոսքը։ Մադրիդյան սկզբունքների կիրառման արդյունքում
Հայկական զինված ուժերը պետք է դուրս գան իրենց վերահսկողության տակ գտնվող ազատագրված տարածքներից։ Դա նշանակում է, որ ներկայիս ճակատը, որը ըստ էության դա արևելյան ճակատն է, որովհետև հյուսիսը լեռներ են, մռավի լեռներն են, իսկ հարավարակսկետը մնում է արևելյան ճակատը, դա պիտի երապատկվի, այսինքն պաշտպանական գիծը շատ ավելի երկար պիտի լինի, պիտի դառնա ընդհանուր Ղարաբաղը ավելի խոցելի։ Ամեն ինչից վերացարկված միգուցե կարելի է քննարկել նման թեմա, բայց մենք ապրում ենք ոչ թե վիրտուալ աշխարհում, այլ ապրում ենք իրական աշխարհում, մի աշխարհում, որտեղ ամեն օր ականատես ենք լինում Ադրբեջանի հակահայկական հիստերիային և ռազմատենչ հայտարարություններին։ Այս պայմաններում տարածքները հանձնելու մասին ոչ միայն չի կարելի խոսել, այլ չի կարելի մտածել անգամ։ Ինչ որ մենք նվաճել ենք պատերազմի բողով, ինչու պիտի զիջենք։ Եվ որ վերաբերում է հարցը ուղղակի ինձ, իմ հավատքս, իմ համոզմունքս և իմ սպասելիքս այն է, որ մենք տալու ոչինչ չունենք, մենք սպասելիք ունենք։ Մադրիդյան սկզբունքների կիրառման արդյունքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայիս իրական փաստացի անկախությունը նախ կփոխանինվի ոչ որ անհասկանալի միջանկյալ կարգավիճակով, իսկ նրա հետագա ճակատագիրը կլուծվի անորոշ ապագայում, անորոշ պայմաններում, չճշտված երաշխիքներով ու չերաշխավորված արդյունքով։ Միթի սող չպիտի դա, ախր էդ մեր հայրենիքն է, այդ ինչ-որ հող չի էլ, այդ բան, այն օբյեկտը չի Երևանում, որ այսօր կարաս մեկի վրա ծախես մեկ, սա մեր հայրենիքն է, ընդհանուր հայ ազգի հայրենիքն է, որը դեռ միջև վերջ մենք չենք վերցրել, այսպես ասենք, մենք միջև կուր չենք ասել, մեզ համար կարևորն ինչ է, ազգայինն է, թե պետությունն է, եթե ազգայինն է, ուրեմն այս հողը մերն է, ուրեմն մենք պետք է դեռ ավելացնենք։ Պետությունը կարող է պետական հայրերը վախենալով ամեն ինչից, թեկուզ իրանց աթոռներից եւ այլն, ինչ ասես կատարվի։ Զիջում հասկացողությունը հողային առումով մեզ համար կարող է լինել ճակատագրական։ Ճակատագրական եւս մեկ անգամ շեշտեմ, ոչ թե Ղարաբաղի համար, այլ ամբողջ ողջ հայ ժողովրդի համար։ Մադրիդյան սկզբունքների կիրառման արդյունքում ժողովրդի անվտանգության ապահովման հարցը կվստահվի օտար զինվորներին։ Թուրքիան ոչի զիջեց Կիպրոսի հողերը Կիպրացիներին, Ռուսաստանը Կալինինգրադը, նախկին Քյոնիգսբերգը, Գերմանիան իդ չտվեց, Կուրիլյան կղզիները Ճապոնիան իդ չտվեց, պատերազմով է ձեռքվել, չէ, արյուն է վճարում, ով կկամենա կամավոր կերպով այնպես տարածք զիջի կամ հող, անում ինչի, նույնիսկ եթե դա պատմականորեն իրեն էլ չի պատկանել։ Մադրիդյան սկզբունքների կիրառման արդյունքում իրենց նախկին բնակության վայրերը վերադարձած այսպես կոչված փախստականների և բռնի տեղահանման ենթարկված ադրբեջանցիների համար Ադրբեջանը Հայաստանից կպահանջի պատճառած վնասների փոխհատուցում չիրականացրած բռնությունների համար։ Նևրեն Շահյանը, որ բանաս Եղնիկների ջոկատը ստեղծել է պարտիզանական, եկել ենք մենք պարտիզանական ջոկատում ու ծառայել մինչև 93 թվականի հոկտեմբերին ես վիրավորվել եմ, հետո Երևան բուժվել վետս կտրածա, դա եկել մինչև 97 թվականի ծառայել մեր այս ճաստումով որպես զամպացեղ։ Տեղում էլ բաներ ունեինք, կեցաններ ունեինք, գնում էինք թուրքերից մոտենում, նայում տեսնանք ինչ են անում դրան։ Ոչ 4 հոգով գնալիս առաջինը ես պայթեցի, որի ինչ շալակումը մի երկու քայլանում, որ հետք է, ինքն էլ պայթում։ Սպարտան մամա, իմ լուման ունեմ ես ազատագրման գործընթացում, ծառայում եմ հայրենիքիս, երբևէ ցանկություն չունեմ անգամ լսելու որ հողերի ետ վերադարձ կամ ես շատ իրեմ ինչ, վերադարձ ինչի, այն որ մեր պապերը կորցրել են դարերի ընթացքում, ու այսօր չգիտես, միգուցե արդեն համբերության բաժակը լցվում։
հասել է գագաթնակետին, որ կարողացել ենք ռազմական առումով ունենանք հաջողություն, ցավոք սրտի պիտի նշեմ, որ ռազմական հաջողությունները քաղաքականի չեն վերածվել։ Ասես մի պապական խոսք ասում եմ, Արնավ երկրածով հետ չեն տալիս, դատես կարճետ կան։ Ըստ ոմա հետ չեն տալ։ Եթե հետ տալ, յա թող Թուրքիանը մեր ողերը հետ տա։ Եթե հետ էլ տան, մգել երևի թեզը կրվը սկսի հայրը հայրի մեջ։ Ասինքս հեղափոխության նման մի բանը։ Ինչ վերաբերում է կոնկրետ տարածքների կամ մեծ դերությունների առաջարկներին, ուր էին իրանք, 92 թվականին ուր էին։ Ես 12 տարեկան, 6 տարեկան աղբորուս եմ շալակած հանել, ուր էին։ Իսկ ինչ վերաբերում է հողերի, եթե վերադարձին, թող բարի լինեն Սևրի պայմանագիրը հիշեն, թող բարի լինեն Արևմտյան Հայաստան հիշեն։ Իմեմ թա ոչ մի հող էլ հետ չեն տա։ Ու չպիտի էլ տան։ Ինչ, կյաս ինչ ասես են, ժողովածի ծնողին, որ մկել հետ տաս։ Մզեր շատ հողոր են ենք Թուրքերի ձեռնք։ Ցեղասպանություն ճնանչ են, հողերը հետ տան։ Առաջի պայմանը դիտա պիտի ինը։ Գոնը ամաչեն այսօր մեզանից հողային պահանջ ներկայացնել, ամաչեն։ Իսկ ինչ վերաբերում ադրբեջանցիներին, որպես պրոստո կովկասցու, որպես կովկասցու թող իրանց են բնատուր նամուսու, ոնց ասեմ, իրանց թասիբը իրանց խեղտի, որ ամոթ է, աշխարհով մեկ վայնասունը կապել են հայերը մեզ, սենց արին, նենց արին, են նույն հայերն են, որ իրանց ժամանակվա պրեզիդենտեր ինչ էր, վեզիրը, որ ասում էր, առանձին, ավելի պոչը առանձին ջարդել, ավելի հեշտակ, քան բիրիկ, շրջանները, գյուղերը հաթատ պտի ազատագրենք, գրավենք, հեչ բեր ժամանակին չեր ամաչում աշխարհով մեկ հայտարարեց, որ նպատակ ունի Ստեփանակերտում իրանց ասած խանքենդին թե խմի ու Սևան իշխանձու ուտի։ Տեսանք իշկերը։ Մադրիդյանը սկսմունքների մեջ, եթե կա մի կետ, որ ինը պաստմեզի է, դա էլ շատ թույլ ձևակերպումով, առանց հանրաքվե բառը կործածելով, խոսումը Ղարաբաղի ազգային ինքնորոշման իրավունքի մասին, անուղակիորեն շատ թույլ ձևակերպումով։ 14 կետանոց փաստաթուղթ է, որի առաջին կետը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին, եւ այդ կարգավիճակը ասում է, որ պետք է որոշվի պլեբիսցիտով, երբեմն նույնիսկ Հայաստանի թիվ 1-2-3 դիվանագետները ուզում են համոզել հայ ժողովրդին, որ պլեբիսցիտի եւ ռեֆերենդումի, ես հատուկ եմ օգտագործում ռեֆերենդում տերմինը, տարբերությունը քիչ է կամ չկա, իրականում այդպես չէ, ռեֆերենդումը նշանակում է իրավական պարտադիր ուժ ունի, պլեբիսցիտը նշանակում է նման ուժ չունի։ Ցանկացած ազգի ինքնորոշման, երբ որ ինքը հանրաքվեյով եւ այդ օրյան զենքով պարտադրու են պատերազմին հաղթանակով է դուրս գալիս, աշխարհի ցանկացած ծայրում ես կողմ կլնեմ այդ ժողովրդի ինքնորոշմանը։ Տվյալ դեպքում դրան ավելանում է նաեւ այն, որ նրանք հայեր են եւ ապրում են հայկական պատմական տարածքում, որը եւ ստորում է հայկական այն տարածքն է եղել, որը գրեթե երբեք անկախությունը չի կորցրել։ Արցախայությունը պարտադրված էր իմի բերել ողջ իր սեփական ներուժը, նոր մակարդակի վրա բարձրացնել երկրամասի ընդհանուր կառավարման համակարգը, դրան հաղորդելով արդեն քաղաքական որակ։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Լղիմի ժողովրդական պատգամավորների խորհրդի եւ Շահումյանի շրջանի ժողովրդական պատգամավորների խորհրդի բոլոր մակարդակների խորհուրդների ժողովրդական պատգամավորների համատեղ նիստ ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին հռչակագիրը, որով ազդարարվում էր Լղիմի, Շահումյանի շրջանի եւ Գետաշենի ենթաշրջանի միավորումը որպես մեկ ընդհանուր պետական կազմավորում, միասնական կենտրոնացված կառավարման։ Եթե դա Ադրբեջանի համար խնդիր է, պարտադրանք է, Հայաստանի համար դա պետք է լինի, Հայաստանի Հանրապետության համար դա պետք է լինի փաստ, որ տեղի է ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը պետք է հարկի Արցախի ինքնորոշման արդեն իսկ կայացած փաստ։ Այսօր Լեռնային Ղարաբաղի հարցը դա ինքնորոշման խնդիր է եւ բոլորը դա ընդունում են։ Ադրբեջանը իհարկե ցանկացել է հարցը ներկայացնել որպես տարածքային, մեղադրելով Հայաստանին, բայց կարծում եմ, որ արդեն այդ ադրբեջանական հիմնավորումն էլ
իր արժեքը կորցրել է մադրիդյան սկզբունքների հրապարակումից հետո։ Լեռնային Ղարաբաղը ինքնուրույն գործոն է, անկախ այն բանից, որ ճանաչվել է, չի ճանաչվել, այդ երկիրը կայացած երկիր է, շատ ավելի կայացած, քան շատ-շատ այսօր գոյություն ունեցող երկրներ, նույն Աֆրիկայի մեջ, որ ընդհանրապես միջազգային իրավունքը Մոնտեվիդեո կոնվենցիան 1933 թվականին պետության 4 չափորոշիչներ ունի, այսինքն դա որոշակի տարածքն է, որոշակի բնակություն է, կառավարություն, որը վերահսկում է այդ տարածքը, եւ արտաքին հարաբերություններն իրականացնելու կարողություն։ Եթե մենք այս տեսանկյունից նայում ենք, ըստ էության Ղարաբաղը 4 չափորոշիչներին են համապատասխանում են։ Ուրիշ բան, որ քաղաքական պատճառներով նրանք չեն ճանաչում, բայց որպես կայացած միավոր նա կա, շատ ավելի կայացած, քան օրինակ նույն Կոսովոն, որին արևմուտքը ճանաչեց։ Արցախահայության գործողություններն այս հարցում համահունչ էին ոչ միայն միջազգային իրավունքի, այլև դեռևս գոյություն ունեցող խորհրդային միության օրենսդրության նորմերին։ Այս հռչակագիրը, որպես իրավական հիմք, նշում էր ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի ԽՍՀՄ կազմից միութենական հանրապետությունների ելքի հետ կապված հարցերի լուծման կարգի մասին օրենքը, որը ինքնավար մարզերի և կոմպակտ բնակվող ազգային խմբերի համար ԽՍՀՄ կազմից իրենց գլխադասային հանրապետություն ան դուրս գալու պարագայում ամրագրեն իրենց պետաիրավական կարգավիճակի հարցը ինքնուրույն լուծելու իրավունքը։ Մեր հաշվով, երբ հայկական կողմի վարշավյան ներկայացուցիչները ասում են, թե մինչև այսօր Արցախի ինքնորոշման մասին խոսք չի եղել միջնորդների մոտեցումների մեջ, այսօր խոսում են դրա հնարավորության մասին, դա ինչ խոսք մադրիդյան սկզբունքներն արդարացնելու մի հնարավորություն է, բայց իրականում սա նաև նշանակում է, որ Հայաստանը բավական չէ, որ պաշտոնապես չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը 91 թվականից ի վեր, այն նաև փաստորեն կասկածի տակ է դնում ինքնորոշման այն ակտերը, որոնք նախաձեռնել է Ղարաբաղի ժողովուրդը 91 թվականին, անցկացնելով հանրաքվե և հռչակելով պետության անկախությունը 92 թվականի հունվարի 6-ին ազգային ժողովի հրճակագրով։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանում անցկացվեց անկախության հանրաքվե։ Այն անցկացվեց խորհրդային Հայաստանի սահմաններում, իսկ սա նշանակում է, որ Հայաստանի գործող իշխանությունը իրավազոր չէր համարում Լեռնային Ղարաբաղի ինքնազգի և խորհրդային Հայաստանի 1989 թվականի դեկտեմբերի 1-ին կայացրած համատեղ որոշումը, որի համաձայն լղիմը հռչակվում էր Հայաստանի մաս։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին միջազգային անկախ դիտորդների ներկայությամբ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հանրաքվեն, որին հնարավորություն ունեին մասնակցելու նաև հանրապետությունում բնակվող ադրբեջանցիները, իսկ դրանից 2 օր անց Ռուսաստանի Գերագույն խորհուրդը ուժը կորցրած ճանաչեց ԽՍՀՄ կազմավորման մասին 1922 թվականի դեկտեմբերի պայմանագիրը։